Ռուսաստանի Դաշնությունը եւ Ուկրաինան միմյանց մեղադրում են միջուկային զենքի կիրառման մտադրության համար։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հեռախոսազրույց է ունեցել ՆԱՏՕ անդամ երկրների, մասնավորապես Ֆրանսիայի, Թուրքիայի, Մեծ Բրիտանիայի եւ Միացյալ Նահանգների ռազմական գերատեսչությունների ղեկավարների հետ, մտահոգություն հայտնելով, թե Ուկրաինան պատրաստվում է իր իսկ տարածքում կեղտոտ միջուկային ռումբ օգտագործել։ Կիևը ոչ նման ռումբ ունի, ոչ էլ օգտագործելու մտադրություն, պաշտոնական Մոսկվայի մեղադրանքներին հակադարձել են Կիևից։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան ռուսական կողմի հայտարարություններն համարել է վտանգավոր եւ անհեթեթ։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին էլ համանման մեղադրանք է հնչեցրել Մոսկվայի հասցեին, ասելով, թե Եվրոպայում միջուկային զենք օգտագործելու մասին կարող է մտածել միայն մեկ մարդ՝ Վլադիմիր Պուտինը։ Եթե Շոյգուն զանգում եւ ասում է, թե իբր Ուկրաինան ինչ-որ բան է պատրաստում, նշանակում է Ռուսաստանը արդեն նախապատրաստել է նման բան։ Այժմ աշխարհը պետք է հնարավորինս կոշտ արձագանքի։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուոլեսին էլ բացառել է Կիևին ուղված մեղադրանքները եւ մտահոգություն հայտնել, թե Մոսկվան դրանք կարող է օգտագործել իրավիճակի էսկալացիայի համար։ Ուկրաինայի կողմից միջուկային ռումբի հնարավոր կիրառման մասին լուրերին չեն հավատում նաեւ Միացյալ Նահանգներում։ ԱՄՆ պետքաշտուղար Էնթոնի Բլինքենի խոսքով, այս պնդումն օգտագործելու ցանկացած փորձ աշխարհը որպես Ռուսաստանի կողմից նոր էսկալացիայի դիմելու պատրվակ կընկալի։ Միջուկային զենքի կիրառման հնարավորության մասին արևմտյան ենթադրություններն անընդունելի է համարել Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարիշկինը։ Հավաստիացրել է, Կիևի վարչակարգի միջուկային զենք ունենալու ձգտումը մարդկությունը տեսել է այն օրվանից սկսած, երբ նախագահ Զելենսկին ելույթով հանդես է եկել Մյունխենի անվտանգության համաժողովում։ Եվ այդ ժամանակ արդեն հասկանալի էին միջուկային զենք ունենալու նրա հավակնությունները։ Աշխարհը չպետք է թույլտա, որ Կիևը միջուկային զենք ունենա, ասել է Նարիշկինը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն էլ իր հեշթին հայտնել է, որ Ռուսաստանը մտադիր է մակում բարձրացնել Ուկրաինայի կողմից կեղտոտ ռումբի պատրաստման հարցը։ Նրա խոսքով ռուս դիվանագետները ձեռնարկել են բոլոր անհրաժեշտ քայլերը միջազգային հարթակներում այս հարցը քննարկելու համար։ Քննարկումները պետք է սկսվեն այսօր։ Իդեպ, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ամիսներ առաջ ասել էր, թե հատուկ ռազմական օպերացիա սկսելու պատճառներից մեկը Ուկրաինայի միջուկային զենք ձեռք բերելու ցանկությունն է։